Շնորհակալ եմ։ Տեղեկատվական տեխնոլոգիաների 23-րդ համաշխարհային կոնգրեսի հարգելի մասնակիցներ, հարգելի հյուրեր։ Ողջունում եմ ձեզ Հայաստանի Հանրապետության մայրաքաղաք Երևանում համաշխարհային նշանակության այս հավաքի բացման առիթով։ Մեզ համար մեծ պատիվ է եւ հաճույք այսպիսի համաժողով հյուրընկալելը, որովհետեւ այն շատ լավ առիթ է ձեզ եւ ձեր միջոցով միջազգային հանրության հետ խոսելու Հայաստանը բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր դարձնելու մեր ռազմավարության մասին, եւ ես հույս ունեմ մեր երկրում անցկացրած մի քանի օրերի ընթացքում դուք կզգաք այն նոր էներգիան եւ մթնոլորտը, որ մեր երկրին համակել է նախորդ տարի Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո։ Ուզում եմ ընդգծել, որ այդ հեղափոխությունը տեղի ունեցավ ապակենտրոնացման միջոցով, ինչի արդյունքում Հայաստանը համաշխարհային քարտեզի վրա դարձավ ժողովրդավարության կենտրոն։ Եվ ահա, քաղաքական այս հեղափոխությունից հետո այժմ մենք գտնվում ենք տնտեսական հեղափոխության շրջափուլում, որը նույնպես տեղի է ունենում ապակենտրոնացման շնորհիվ, որովհետև մենք տնտեսական հեղափոխության հիմնական միջոց համարում ենք յուրաքանչյուր քաղաքացու անհատական ջանքը, անհատական նախաձեռնությունը, որը նա անում է ոչ թե կառավարության հրահանգով, այլ իր անձնական որոշումներով, իր անձնական նպատակներով եւ ամբիցիաներով։ Եվ ահա մեր երկրի տնտեսությունը տպավորիչ աճ է գրանցում։ Այս պահին ունենք 7% տնտեսական աճ, մեր երկրում տուրիզմը տպավորիչ աճ է արձանագրում, այս տարի ունենք տուրիզմի շուրջ 13% աճ, տպավորիչ աճ է գրանցում նաև տեխնոլոգիական ապրանքների արտահանումը։ Առաջին 7 ամսվա կտրվածքով միջին տեխնոլոգիատար ապրանքների արտահանումը մեր երկրից աճել է 40.9%-ով, իսկ բարձր տեխնոլոգիատար ապրանքների արտահանումը 34.4%-ով։ Այս ամենը մեզ վստահություն է տալիս, որ Հայաստանում տեղի ունեցող տնտեսական հեղափոխությունը իր հերթին կհանգեցնի տեխնոլոգիական հեղափոխության, և մենք կկարողանանք Հայաստանը դարձնել տեխնոլոգիական նորարարական առաջատար երկրներից մեկը աշխարհում, իսկական տեխնոլոգիական կենտրոն։ Այս նպատակը մեզ հասանելի եւ իրատեսական է թվում նաեւ այն պատճառով, որ հայ ժողովրդի բազմաթիվ զավակներ տեխնոլոգիական հարահայտ նորարարությունների հեղինակներ են։ 1853 թվականին մեր հայրենակից Հովհաննես Ղուկասյանը ստեղծեց կերոսինային լամպը, այսպիսով նոր ուժ հաղորդելով տեխնոլոգիական լուսավորության դարաշրջանին, հեղափոխություն իրականացնելով մարդկանց առօրյա կյանքում։ 1854 թվականին մեր հայրենակից Քրիստափոր Տեր-Սերոփյանը ստեղծեց ԱՄՆ դոլարի կանաչ գույնը, և այդ կանաչը մինչև հիմա համարվում է դոլարի բացառիկ գույն։ 1911 թվականին մեր հայրենակից Գաբրիել Կազանչյանը ստեղծեց մազեր չորացնող սարքավորումը, բոլորիս հայտնի ֆենը։ 1916 թվականին մեր հայրենակից Ստեփան Ստեփանյանը ստեղծեց մեխանիկական բետոնախառնիչը, որը ժամանակակից աշխարհում նույնքան տարածված է, որքան ֆենը։ 1930-ականներին մեր հայրենակից Հովհաննես Ադամյանը ձևակերպեց և ստեղծեց այն ալգորիթմը, տեխնոլոգիան, որը հնարավոր դարձրեց գունավոր հեռուստացույցների ստեղծումը։ Ժամանակակից աշխարհը դժվար է պատկերացնել առանց գունավոր հեռուստացույցի, դոլարի կանաչի, ֆենի կամ մեխանիկական բետոնախառնիչի։ 1931 թվականին մեր հայրենակից Ասատուր Սաֆարյանը ստեղծեց ավտոմեքենաների ավտոմատ փոխանցման տուփը, նոր հեռանկարներ բացելով ավտոմոբիլաշինության հետագա զարգացման համար։ 1939 թվականին մեր հայրենակից Լյութեր Գևորգ Սիմիջյանը ստեղծեց բոլորիս հայտնի բանկոմատը,
որը նույնքան տարածված է ժամանակակից աշխարհում, որքան դոլարը, ֆենը, որքան բետոնի մեխանիկական խառնիչը, որքան գունավոր հեռուստացույցը, որքան ավտոմատ փոխանցումատուփով ավտոմեքենա։ Բայց սա դեռ վերջը չէ, իզուրեք շտապում։ 1960-ականներին մեր հայրենակից Միքայել Տեր-Պողոսյանը դարձավ տոմոգրաֆիայի հիմնադիրներից մեկը, որը հեղափոխական նշանակության նոր արարություն էր առողջապահության ոլորտում։ 1970-ականներին մեր հայրենակից Ռայմոն Տամատյանը ստեղծեց մագնիսական ռեզոնանսային սկանավորման սարքը, որը մի նոր հեղափոխություն դարձավ առողջապահության ոլորտում։ Այս երկու հայտնագործությունները միլիոնավոր, 100 միլիոնավոր կյանքեր են փրկել ամբողջ աշխարհում, բարելավել են 100 միլիոնավոր մարդկանց կյանքի որակը։ 1995 թվականին մեր հայրենակից Էմի Կավակյանը ստեղծեց հաշմանդամություն ունեցող անձանց համար նախատեսված ինքնագնաց սայլակը, փոխելով հաշմանդամություն ունեցող միլիոնավոր մարդկանց կյանքը։ 2006 թվականին մեր հայրենակից Յուրի Օգանիսյանը հայտնաբերեց Մենդելևի պարբերական աղյուսակի 118-րդ քիմիական տարը, որը հենց գիտնականի պատվին կոչվում է Օգանեսոն։ Այս թվարկումը դեռ երկար կարելի է շարունակել, հիշատակելով աշխարհարչակ ՄԻԿ ինքնաթիռների հեղինակ Արտյոմ Միկոյանին, ամերիկյան բանակում օգտագործվող հակագազերի հեղինակ Արթուր Բլբուլյանին, պլաստիկ վիրաբուժության համահիմնադիրներից մեկին Վարազդատ Կազանջանին, ժամանակակից միալծակ ծորակի հեղինակ Ալեքս Մանուկյանին։ Այս ամենը և այն փաստը, որ խորհրդային առաջին համակարգիչը Նաիրի անունով ստեղծվել է Հայաստանում, այն փաստը, որ մեր բազմաթիվ հայրենակիցներ գործուն մասնակցություն են ունեցել խորհրդային և ամերիկյան տիեզերական ծրագրերում, այն փաստը, որ այսօր էլ համաշխարհային տեխնոլոգիական նորարարության ոլորտում մեր շատ հայրենակիցներ լրջագույն հաջողություններ են գրանցում, մեզ վստահություն է տալիս, որ Հայաստանը իսկապես դառնալու է տեխնոլոգիական ոլորտի կարևոր կետերից մեկը աշխարհում, կարևոր կենտրոններից մեկը աշխարհում։ Այս նպատակով մենք ընդարձակ հարկային արտոնություններ ենք նախատեսել Հայաստանում նոր ստեղծվող տեխնոլոգիական ընկերությունների համար, որոնք մինչև 2023 թվականը ազատված են շահութահարկից և վճարում են ընդամենը 10% եկամտային հարկ։ Որպես արդյունք, մեր երկրում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը վերջին 7 տարում աճել է շուրջ 5 անգամ և ամեն տարի կայուն 20-25% աճ է գրանցում։ Մենք խնդիր ենք դրել լրջորեն զարգացնել կրթությունը, սկսած նախակրթարաններից մինչև մագիստրատուրա և ասպիրանտուրա, և ասում ենք, որ մեր երկրում կրթությունը պետք է դառնա ազգային ապրելակերպ, այն տրամաբանությամբ, որ մեր երկրում մարդը երբեք ու երբեք չպետք է դադարի սովորել, և մեր բոլորի, սկսած վարչապետից, ավարտած համակարգչային օպերատորով, կրթական ցենզը, պրոֆեսիոնալ մակարդակը ամեն հաջորդ օր պետք է ավելի բարձր լինի, քան նախորդ օրը։ Տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային 23-րդ կոնգրեսի սիրելի մասնակիցներ, մենք հավատում ենք, որ Հայաստանը կարող ենք դարձնել դրախտ տաղանդավոր մարդկանց համար։ Ինչպես երկար տարիներ աշխարհի տարբեր երկրներ, Ֆրանսիան, Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Սինգապուրը, Մեծ Բրիտանիան, Հնդկաստանը, Իրանը, բազմաթիվ այլ երկրներ սեփական տաղանդը զարգացնելու և դրսևորելու, կրթություն ստանալու և հայտնագործություններ անելու հնարավորություն են տվել հայոց ցեղասպանությունից մազապուրց մեզ բազմաթիվ հայրենակիցների, որոնց մի մասին ես հիշատակեցի որպես համաշխարհային նշանակության նոր արարությունների հեղինակների, այնպես էլ հիմա ազատ և զարգացող ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունը դառնում է ավելի ու ավելի գրավիչ երկիր տեխնոլոգիական, կրթական, նորարարական ներդրումների գործունեության և կրթության համար։ Մենք ընդամենը ամիսներ առաջ ստեղծել ենք նոր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն,
որպեսզի ոլորտով հետաքրքրված բոլոր մասնագետները, սկսնակները, ներդրողներն ու գործընկերները իմանան, նրանց համար կոնկրետ լինի, թե Հայաստանում որն է իրենց հասցել։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Արշակյանը այս համաժողովը Հայաստանում անցկացնելու ամենամեծ ջատագովներից մեկն էր, եւ ես հույս ունեմ, որ այս հիրավի հիշարժան իրադարձությունը շատ բան կփոխի տեխնոլոգիական աշխարհի եւ Հայաստանի Հանրապետության հարաբերություններում։ Եվ մեզ բոլորիս, սիրելի ներկաներ, հաջողություններ եմ մաղթում բարձր տեխնոլոգիաների միջոցով աշխարհը ավելի մարդասեր, ավելի աստվածավախ, ավելի քաղաքակիրթ ու հանդուրժող դարձնելու գործում։ Հարգելի հյուրեր, տեխնոլոգիան տեխնոլոգիա, բայց խնդրում եմ, բաց չթողնեք հայկական արևահամ մրգերը, ամորանալի խորտիկները, դրախտային գինին ու կոնյակը վայելելու այս բացառիկ հնարավորությունը։ Եվ իհարկե հայկական աշունը, որը տաք ու հյուրընկալ է ինչպես միշտ։ Հույս ունեմ առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը Հայաստանը վայելելու ժամանակ է թողել մեր բոլոր հյուրերի համար։ Շնորհակալ եմ ուշադրության համար։